2024, պարոն Լևոնյան, Երևանից սկսած ամենատարբեր օղակներով դուք պատմելները ասում են, մարդկանց մեղադրում են պատերազմում չզոհվելու համար, հա։ Ինչ է սա նշանակում, ի վերջո սա արյան ծարավ կարող ենք կոչել, թե ինչպես կբնութագրեք այս ամենը։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ինքը չի թաքցնում, ընդ որում վաղուցվանից, որ ատում է ղարաբաղցիներին, բայց ղարաբաղցիներին ատելով ինքը ատում է նաև հայաստանցիներին, ոչ մի տարբերություն չկա։ Ընդհանրապես ինքը մարդացյաց երևույթ է, եւ երբ որ ինքը ասում է ինչի դուք չեք զոհվել, դա թարգմանաբար նշանակում է ինչու չեն զոհվում բոլոր նրանք, ովքեր իմ դեմ են։ Ամբողջ խնդիրը դա է, ինքը այդ մաղձը թափում է, որ նյարդային վիճակից ելնելով, մաղձ է թափում հայ ժողովրդի հասցեին եւ ասում է ինչի դուք չեք զոհվել։ Իսկ այս տիպի գործողությունները, այդ որ իրանք շոուներ են բեմադրում, սա էլ է շոուի մաս իր կողմից, ասենք պետական դավաճանության մեղադրանք տալ, սա նման է Հիտլերի կողմից Ռեյխստագի այրմանը, երբ որ ինքը իշխանության հարցեր ուզում լուծեր, ինքը Ռեյխստագը այրեց, որպեսզի կարողանա դրա հիմքով իր քաղաքական հակառակորդների դեմ պայքարել։ Բայց մեր տնաբույծ Հիտլերիկը շատ ավելի ճղճիմ մոտեցումներ ունի եւ գործեր է կարում, ասենք, ոտքի վրա ձեռքի հետ։ Սա է։ Ինքը տես երկար բարակ չի մտածել իմ կարծիքով, այդ պահի տակ, ազդեցության տակ ինչ-որ գործողություններ անում է։ Պաշտպանության նախարարն էլ գրեթե նույն խոսույթով էր հանդես գալիս Երևանից, այսինքն երեկ հանդես եկավ։ Դե հիմա գիտեք ինչ, 16 թվականի ապրիլյան քառօրյա պատերազմին դրանք մայիսին են մասնակցել ու խոսում են, թե դուք ինչի չեք զոհվել։ Մայիս ամսին գնացել են մի քանի կիլոմետր հեռու ինչ որտեղ խրամատ են փորել, նկարվել են, սելֆի բան են արել, հետո հիմա խոսում են այդ բանի մասին։ Պաշտպանության նախարարին որ դուք նայում եք քարոզարշավի ժամանակ, չեք վախենում, օրինակ ես գիշերը շատ ծանր եմ քնում։ Իր վարքագիծը նայում եմ, իր տեսակը նայում եմ, իր խոսույթին հետևում եմ ու ասում եմ, ես մարդը մեր պաշտպանության նախարարն է։ Մենք պետք է բոլորս ծանր ապրումներ ունենանք։ Այդ մարդը բացարձակապես կապ չունի պաշտպանության նախարարության հետ։ Եվ ընդհանրապես ովքեր են իրենք, այս որտեղից բուծվեցին։ Սրանց հատուկ գտնում են։ Զելենսկուն կհիշեք այդ մամլո խոսնակը օրերս, որ հարցազրույց տվեց։ Զելենսկի բառը հանում ես, տեղը դնում ես Նիկոլ Փաշինյան, նույն բանի մասին է։ Վաղը մյուս օրը ՔՊ-ականների մեծ մասը այնպիսի երգեր են երգելու, որ մեր բոլորի քննադատությունը մանր կսմիթ է թվալու։ Դրանք ներսից գիտեն, չէ՞, ինքը ինչով է զբաղված։ Հիշում եք, Էջմիածնից մի հատ քաղաքապետուհի կար, այն որ նույն ձեր ասած Սուրեն Պապիկյանի հետ խոսում էր, այն որ ասում էր, դե հələ վատ ա, մի քիչ ներվային վիճակ ա, մի հատ գնամ, հանգստացնեմ, հետո բան։ Այս ամեն ինչ իրանք պատմելու են, երգելու են։ Մենք այնպիսի սիմֆոնիա ենք լսելու իշխանափոխությունից հետո, այնպիսի ինքնախոստովանական ցուցմունքներ, այնպիսի գործողություններ ենք տեսնելու, որ հայ ժողովուրդը ուղղակի զարմանալու է, թե էս ինչ է տեղի ունեցել։ 18 թվականին օգտագործելով մարդկանց արդարացի մղումները, կյանքը փոխելու եւ այլնի հետ կապված սրանք եկան իշխանության, եւ եթե հիշում եք, կեղծիքը հենց այդ հեղափոխություն կոչվածի օրերին եղավ, Աբաջանի կեղծ պապիկ, կեղծ երևույթներ, սուտ, կեղծիք եւ այլն, այս ամեն ինչը հենց այնպես չէր։ Այդ Գեբելսյան քարոզչության շրջանակներում նույն շտամպովկայով աշխատում են Զելենսկիները, Սաակաշվիլիները։ Ես ասեմ, Նիկոլ Փաշինյանի համար լավագույն ճակատագիրը Տիխանովսկայինը կլինի, այն Բելառուսից մի հատ տիկին կար, որ բերել էին այս քանի օրն էլ այստեղ տեսնում էին։ Գիտեք ինչ, եթե ինքը պատրաստ է փախնի, որ Հայաստանի Հանրապետությունը ողջ մնա, թող փախնի։ Ես դրան էլ դեմ չեմ։ Չնայած մեր ցանկությունն է, որ ինքը արդարադատության առաջ կանգնի, բայց եթե ինքը իր մնալու եւ իր կաշին փրկելու համար կործանելու է Հայաստանի Հանրապետությունը, ավելի լավ է թող ռադոքաշի գնա, ասենք, էդ էլ է տարբերակ։ Սա է։ Եթե այլ հարցեր չկան, շնորհակալություն, իսկ մեր հանրությանը տեղեկացնեմ, որ այսօր 17:30 Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Մայր Հայաստան կուսակցությունը եւ Դեմոկրատական Այլընտրանք կուսակցությունը հրավիրում են ձեզ հավաք երթի, որը կմեկնարկի Մատենադարանի մոտից։ Այնտեղ էլ մենք կխոսենք այս թեմաներով եւ կշփվենք մեր հանրության հետ։ Շնորհակալություն։